Ամբողջ տեսանյութում մենք սովորեցինք, որ եթե ունենանք որևէ թույլ թթու, որը կլինի օրինակ ջրածնի պրոտոն, գումարած որևէ թթվային մնացորդային մաս, որը կնշանակենք A-, կարծում եմ, որ սա օրինաչափ է թթվի մնացած մասի համար։ Ապա, եթե խոսքը թույլ թթուների մասին է, նրանք կարող են դիսոցվել մասամբ։ Կամ այլ կերպ ասած, թթուն կարող է գտնվել հավասարակշռության մեջ, ջրածնի պրոտոնի և իր զուգորդված հիմքի, այս դեպքում A-ի հետ։ Ջրում լուծվելիս թթուն կդիսոցվի, առաջացնելով ջրածնի պրոտոն, իսկ մոլեկուլից մնացած մասը կպահի էլեկտրոնները։ Ի դեպ, ավելացնենք, որ սա ջրային լուծույթ է, և կունենանք թթվի մնացած մասը, A-, որը նույնպես կլինի ջրային լուծույթում, և ահա ընդհանուր պատկերը։ Մենք տեսել ենք օրինակ, որտեղ A-ն կարող էր լինել NH3 կամ ֆտոր։ Եվ եթե A-ն NH3 է, ապա եթե ունենանք սա, կունենանք NH4+, և այն կլիներ ամոնիում իոն, իսկ սա A-ը պարզապես NH3 է կամ ամոնիակ։ A-ն կարող է լինել օրինակ ֆտորի ատոմ, և H-ն ուղղակի կլիներ H-ֆտոր։ Իսկ այս մեկը A-ը կլիներ ֆտորի բացասական իոն կամ ֆտոր ավել էլեկտրոնով։ Այսինքն, այ ընտրության հարցում բազմաթիվ տարբերակներ կան, հատկապես թույլ թթուների դեպքում։ Նախորդ տեսանյութից սովորել ենք, որ եթե սա թթու է, ապա սա այդ թթվի զուգորդված հիմքն է, և մենք կարող ենք գրել նույն ռեակցիան հիմքերի համար նույնպես։ Այսինքն, եթե սկսենք A-ից դարձելության նշան, այն ջրային լուծույթում ջրի մոլեկուլից կարող է վերցնել ջրածնի պրոտոն և վերածվել չեզոք մոլեկուլի։ Եվ այն ջրի մոլեկուլը, որը A-ին տրամադրել է ջրածնի պրոտոն, վերջնություն հանդես կգա OH- իոնի տեսքով։ Ի դեպ, երբ ես ասում եմ ջրածին է պոկվել, ի նկատի ունեմ միայն պրոտոնը, ոչ թե ջրածնի ամբողջ ատոմը։ Այսինքն, տվյալ OH կապի էլեկտրոնային զույգը մնում է ջրի մոլեկուլում առկա թթվածնի ատոմի դիրույթում։ Այդ պատճառով առաջացող հիդրոքսիդ իոնը ունենում է բացասական լիցք։ Նկատենք ևս մեկ անգամ, որ հավասարակշռությունը հաստատվում է ջրային լուծույթում։ Այսպիսով, մենք քիմիական ռեակցիայի հավասարումը կազմելիս դնում ենք դարձելիության նշան, և բերված երկու ռեակցիաների համար էլ կարող ենք գրել հավասարակշռության հաստատունի արտահայտությունները։ Եկեք անենք դա։ Այսպիսով, հավասարակշռության հաստատունի արտահայտությունը առաջին ռեակցիայի համար, այն կարող ենք կոչել կաթը, քանի որ այս ռեակցիան դիտարկվում է թթվի համար։ Այս ռեակցիայի համար հավասարակշռության հաստատունի արժեքը հավասար կլինի վերջնաթերում ջրածնի պրոտոնների կոնցենտրացիայի և զուգորդված հիմքի A- կոնցենտրացիայի արտադրյալի հարաբերությանը մեր ելային թույլ թթվի H-ի կոնցենտրացիային։ Նշենք, որ խոսքը հավասարակշռային կոնցենտրացիաների մասին է։ Այսպիսով հայտարարում կլինի H-ի կոնցենտրացիան։ Կարող ենք նաև գրել հավասարակշռության հաստատունը մյուս ռեակցիայի համար։ Եկեք անենք դա հենց այստեղ։ Այն կկոչենք K H, քանի որ այն դիտարկվում է հիմքի համար։ HA կոնցենտրացիա բազմապատկած հիդրոքսիդ իոնների կոնցենտրացիա բաժանած մեր զուգորդված հիմքի կոնցենտրացիայի վրա։ A-։ Պետք է հիշել, որ սա հիմնականում ճիշտ է միայն թույլ թթվի կամ թույլ հիմքի դեպքում։ Ի տարբերություն թույլ թթուների և թույլ հիմքերի, ուժեղ թթուներն ու ուժեղ հիմքերը ջրային լուծույթում ենթարկվում են ամբողջական դիսոցման համապատասխան մասնիկների։ Իսկ այժմ եկեք տեսնենք, կարող ենք գտնել որևէ կապ K-ի և K-ի միջև։ Տեսնենք, թե ինչ ունենք այստեղ, ապա լուծենք հավասարումը A-ի համար։ Եկեք նույն բանն անենք այստեղ, լուծենք ըստ A-ի։ Այժմ սրանք նույն ռեակցիաներն են, այնպես չէ, երկու ռեակցիաներում էլ տրված A-ի համար կստանանք նույն կոնցենտրացիան։ Սրանք լրիվ նույն ռեակցիան գրելու երկու տարբեր ճանապարհներ են, ուրեմն եկեք հավասարացնենք մեկը մյուսին։ Հիմա եկեք տեսնենք, կարող ենք որևէ կապ գտնել K-ի և K-ի միջև։ Կարող ենք երկու կողմն էլ բաժանել H-ի, սա կկրճատվի սրանով, և այսպես մոտենում ենք այս երկուսի հետաքրքիր կապին։
ստանում ենք, որ կաթը բաժանած մեր պրոտոնի կոնցենտրացիային հավասար է մեր հիդրոքսիդ իոնների կոնցենտրացիան բաժանած կահ։ Կարող ենք այս երկուսը խաչաձև բազմապատկել եւ կստանանք կաթը։ Թթվի դիսոցման հաստատուն, անգամ կահ, հիմքի դիսոցման հաստատուն։ Հավասար կլինի ջրածնի իոնների կոնցենտրացիա, անգամ հիդրոքսիդ իոնների կոնցենտրացիա։ Հիշենք, որ այս ամենը ջրային լուծույթի համար է։ Ինչ գիտենք մենք H+ անգամ OH- կոնցենտրացիայի մասին ջրային լուծույթում։ Եկեք կրկնենք համոզվելու համար, որ հիշում ենք։ Մենք կարող ենք ունենալ H2O, որը կարող է ինքնադիսոցվել H+ + OH-ի, որը նույնպես դարձելի ռեակցիա է։ Այստեղ կրկին հաստատվում է հավասարակշռություն, որը բնութագրվում է KJ-ով։ Մենք ուղղակի բազմապատկում ենք ջրածնի պրոտոնների կոնցենտրացիան հիդրոքսիդ իոնների կոնցենտրացիայով։ Եվ դա չենք բաժանում ջրի կոնցենտրացիային, որովհետև այն լուծիչն է։ Մենք կարող ենք նաև ասել, որ ջուրը շատ քիչ քանակությամբ է դիսոցվում ջրածնի պրոտոնների և հիդրոքսիդ իոնների։ Հայտնի է, որ ջրում ջրածնի պրոտոնների կոնցենտրացիան 10^-7 աստիճան մոլ/լիտր է։ Հիդրոքսիդ իոնների կոնցենտրացիան նույնպես 10^-7 աստիճան մոլ/լիտր է։ Այսինքն, KJ-ում ջրածնի իոնների կոնցենտրացիայի արտադրյալը հիդրոքսիդ իոնների կոնցենտրացիայի արտադրյալին հավասար է 10^-14 աստիճան։ Սա ճիշտ է 25 աստիճան Ցելսիուս պայմաններում։ Այս երկուսը կարող են փոխվել։ Ես կարող եմ մեծացնել ջրածնի պրոտոնների կամ հիդրոքսիդ իոնների կոնցենտրացիան, եւ իրականում թթուները միջավայրում մեծացնում են ջրածնի իոնների կոնցենտրացիան կամ փոքրացնում հիդրոքսիդ իոնների կոնցենտրացիան, իսկ հիմքերը հակառակը՝ մեծացնում են հիդրոքսիդ իոնների կոնցենտրացիան։ Այն ամենը, ինչի մասին խոսում էինք այսքան ժամանակ, հենց դա է։ Դա այն է, ինչ թթուներն ու հիմքերն անում են, բայց այն փաստը, որ սա հավասարակշռության հաստատումն է, նշանակում է, որ իրեն չի հետաքրքրում, թե մենք ինչ ենք անում ջրածնի իոնների կամ հիդրոքսիդ իոնների կոնցենտրացիաների հետ։ Այլ կերպ ասած, անկախ H+ և OH- իոնների կոնցենտրացիաներից, KJ-ի արժեքը միշտ կմնա հաստատուն, եթե ունենք ջուր 25 աստիճան ըստ Ցելսիուսի պայմաններում։ Այսինքն, մաքուր ջրում և ջրածնի իոնների և հիդրոքսիդ իոնների կոնցենտրացիան 10^-7 մոլ/լիտր է, բայց կապ չունի, թե մենք ինչպես և որքանով ենք փոփոխում դրանք, դրանց կոնցենտրացիաների արտադրյալը մաքուր ջրում միշտ կլինի 10^-14 աստիճան։ Ուրեմն, սա այդ հարցի պատասխանն է։ Այժմ նրանցից յուրաքանչյուրը չի լինի 10^-7 աստիճան, քանի որ մենք գործ ունենք թույլ թթվի կամ թույլ հիմքի հետ։ Այսինքն, կախված դիտարկվող հիմքից կամ թթվից, այդ իոնների կոնցենտրացիաները կարող են տարբեր լինել, բայց երբ դրանք բազմապատկենք, միևնույնն է, ստանալու ենք 10^-14 աստիճան։ Եկեք գրենք հավասարման երկու կողմերը 10 հիմքով բացասական լոգարիթմի տեսքով։ Մինուս լոգարիթմ կաթը կահ հավասար կլինի մինուս լոգարիթմ 10^-14 աստիճան, որը հավասար է 14-ի, այսինքն աջ կողմը հավասարվում է 14-ի, իսկ սրա համար կարող ենք օգտագործել լոգարիթմի հատկությունները, այսինքն սա նույնն է, ինչ մինուս լոգարիթմ կաթը գումարած մինուս լոգարիթմ կահը, կամ կարող ենք ասել, որ սա քո պեկաթն է, իսկ սա քո պեկահն, և այդ ամբողջը հավասար է լինելու 14-ի։ Ինչի համար է սա մեզ պետք։ Եթե մենք գիտենք թույլ թթվի պեկաթն, օրինակ, եթե վերցնենք NH4+-ը, այն թույլ թթու է, չէ՞, այն կարող է տրամադրել ջրածնի պրոտոն և վերածվել զուգորդված հիմքի, որը դարձելի գործընթաց է։ Այսինքն, ստացված զուգորդված հիմքը կարող է ջրածնի պրոտոնը միացնել և վերածվել NH4+-ի։ Այսպիսով, սա թույլ թթու է, եթե որոնես նրա համար պեկաթի արժեքը, ապա կտեսնես, որ այն հավասար է 9.25-ի, այսինքն, սա կլինի 9.25 NH4+-ի համար, իսկ ինչ կլինի PKH-ի արժեքը ամոնիակի համար։ Եկեք այդ ռեակցիան գրենք, սա NH4+-ն է, այն հավասարակշռության մեջ է, այն տրամադրում է իր ջրածնի պրոտոններից մեկը և առաջանում է ամոնիակ, այսինքն, սա մեր ռեակցիան է թթվի մասնակցությամբ, որի հետ ասոցացվում է PKH-ն, այսինքն,
Թթվի դիսոցման հաստատունի 10 հիմքով բացասական լոգարիթմը կլինի 9.25։ Եվ եթե մենք գործ ունենք զուգորդված հիմքի հետ ջրային լուծույթում, որում ամոնիակը վերածվում է NH4+ գումարած հիդրոքսիդ իոն։ Եվ եթե ցանկանանք հաշվել pKa-հն այս ռեակցիայի համար, ապա ինչ կստացվի։ Այդ դեպքում այն 9.25 է։ 9.25 գումարած pKa-հ պետք է հավասար լինի 14-ի։ Եվ ինչ կստացվի 14-ից հանած 9.25? Կստացվի 4.75։ Եվ մենք անմիջապես իմանում ենք հիմքի դիսոցման հաստատունի 10 հիմքով բացասական լոգարիթմի արժեքը կամ pKa-ի արժեքը։ Այսինքն, դա կարևոր է իմանալ։ Պետք է միշտ հիշել, որ եթե տեսնում ենք pKa-T և pKa-H, ապա P-ն նշանակում է, որ դա որևէ բանի բացասական լոգարիթմն է։ Այս դեպքում այն թթվի դիսոցման հաստատունի 10 հիմքով բացասական լոգարիթմն է։ Դրան գումարած հիմքի դիսոցման հաստատունի 10 հիմքով բացասական լոգարիթմը։ Այն միշտ հավասար է լինելու 14-ի, եթե մենք գործ ունենք 25 աստիճան ցելսիուսի պայմաններում ջրային լուծույթի հետ, որն էլ հիմնական դեպքն է։ Շնորհակալություն։ Եթե մնացին հարցեր, գրեք դրանք մեկնաբանությունների հատվածում։